չէ կարծում, պետք է դիմադիրներին ցրկել պատգամավորական մանդատներից ավելի։ Իմ կարծիքով ոչ։ Գուցե ինչ որ մի քանիսին, որոնք բացահայտ ունեն որևէ չափանիշներով չեն համապատասխանում, բայց դա ճաշակի հարց է։ Չէ, դա պետք է խոսենք մի զգալի մասը։ Այսինքն քննարկումներն ընդնում են մեզ որոշում, չէ՞, կայաց 4 տարաձայնություններ կան թիմում այս հարցի վերաբերյալ։ Տարաձայնության խնդիր չի, տարբեր մոտեցումներ կան։ Իմ կարծիքով իրենք արդեն այդ վճիռը կայացրել են, իրենց դուրս են դրել պատգամավորի կարգավիճակից։ Հիմա մնացածը 18 թվականին Նիկոլ Փաշինյան պատգամավոր էր, բայց փողոցում էր անընդհատ, իր ընտրողների հետ նա այդ փողոցում էր ծնում։ Հիմա ինչու պիտի այս ընդդիմադիր պատգամավորների մանդատ զրկելու հարց քննարկվի։ Իրենք իրենց ընտրողների հետ նաև փողոցում կարող են շփվել և պետության մարտահրավերների վերաբերյալ են խոսում, քննարկումներ են կազմակերպվում։ Դուք լուրջ եք այդ հարցը տալիս։ Լավ, ես լուրջ պատասխանեմ։ Եթե դուք զուգահեռ տանում եք Նիկոլ Փաշինյանի հետ, Նիկոլ Փաշինյանը նիստերի չէր մասնակցում, ելույթ չի ունենում, հա, չէր գնում խորհրդարան։ Նիկոլ Փաշինյանը այժմ չէ, չէ, չեք պատը։ Չէ գալիս խորհրդարան։ Մարտից քայլելով եկա հետո Երևանում եմ փոխեցի։ Ես հիշում եմ, դուք չեք հիշում։ Եթե նիստերին նորից հարց եմ տալիս ձեզ, հայտարել որ այլևս չեմ գնալու խորհրդարան, այդպեսի բան էր հայտարարել, պատասխանեք։ Այո, ասել են գնալու է ցեփական օրակարգով եւ ավելի երեք էլ խոսել են այն մասին, որ չի բացառվում օգտեն նաեւ անվստահություն հայտնելու գործիքակազմից, որովհետեւ օգոստոսի դրանում է արդեն 1 տարի եւ թույլը արդեն կարող են օրենքով սահմանված քարտը այդ գործընթացը սկսել։ Լսեն, ձեզ թվում է, որ Իշխան Սաղաթելյանը պիտի որոշի ազգային ժողովի օրակարգը։ Ազգային ժողովի օրակարգը որոշում ազգային ժողովը քվեարկությամբ, որևէ մեկը օրակարգ չի որոշում։